Ներ մեր այսօրվա օգտագնացության վերջին կանգառը Ոտի Սուրբ Աստվածածին է։ Եվ կուզենա, որ մենք ամեն մի եկեղեցու մեջ աղոթելով կարողանանք իրոք, իրապես, ազգալի կերպով հաստատել մեր մշտական ուխտավոր լինելը։ Մենք երկրում բոլորս ենք, պանդուխտ ենք։ Այդ նշանակում է, որ ժամանակավոր ենք։ Այնպես ինչպես որ այս վանքեր գալիս ենք, այո, մերն է, զգում ենք, սրտով կապվում ենք, բայց գիտենք, որ գնում ենք։ Բայց դա այդ սրտով կապվածությունը մեզ ընկալում է տալիս այն հոգևոր կապվածության, որը պիտի լինի իրական, այն ինչին, որ մենք պատրաստվում ենք այս ուխտագնացություններով։ Այս բոլոր եկեղեցիների պատարակները, աղոթքները, եկեղեցիներն իրենք երկինք գնալու պատրաստություն են։ Մեր երկինքի ճամփորդ լինելու մասին ակնարկներ են զորավոր կերպով մեր հավատքի, ոչ թե ուղղակի ներշնչման, այլ տեսանելի կերպով, զգալի կերպով, Աստծո կողմից խնամք տարվելու և այդ հավատքի պտուղները տեսանելի մեր կյանքում և ուրիշների կյանքում դարձնելու ընթացք են։ Ուխտագնացությունները այն մեծ ուխտի, որ Աստված և մարդ կապեցին, կապեց Աստված մարդու հետ, դրա նորոգումն է։ Որ մենք ասում ենք, այո Տեր այր, Տեր Աստված, գիտենք, որ դու մեզ մեծ, շատ մեծ բանի ես արժանի դարձել, բայց մենք առօրյականության մեջ հաճախ մոռանում ենք, մոռանալը կոպիտ է, ասեմ, երբեմն անտեսում ենք, երկրորդային ենք դարձնում, ականջի ետև ենք գցում, ուխտերը նորոգման տեսակ են, թարմացման տեսակ են, փոշին վերցնելու տեսակ են, այն մեծ ուխտի, որ մենք Աստծո հետ ունենք, որն է մեր զավակ լինելու ուխտը։ Եվ եթե այդ ուխտը չենք պահում, մենք այդ զավակությունից զրկվում ենք։ Այդ զավակության հանգամանքից ելնելով Աստծո հայրական խնամքից զրկվում ենք։ Իսկ սրանք Աստծո հայրական խնամքի վերհուշումն են մեր ինքներս մեզ, որտեղ Աստված չի մոռացել, մենք ենք մոռանում։ Եվ դրանով մենք մեկս մեկին ենք հիշեցնում, մեկս մեկին զորացնում ենք, մեկս մեկին մի քիչ այսպես թափ ենք տալիս, որ չքնենք, չթմրենք, չճղճիմանանք, առօրյական խնդիրների մեջ չմանրանանք ու դրանց միջից չկարողանանք դուրս գալ ավելի բարձր բաների մասին հիշելու, խոկալու, ձգտումն ունենալու և դրան համարժեք մեր կյանքն էլ, ավելի մոտեցնելու վերին, բարձր, այս կյանքի մեջ լինելով հանդերձ երկնային սկզբունքներին ու չափանիշներ։ Թող բոլորի սուխտը ընդունելի լինի։ Ընդունելի Աստծո կողմից, որովհետև դա նշանակում է, որ մենք մեր աղոթքների մեջ, այո, այն Աստծան անկեղծ ենք, եղել, որ Աստված ընդունում է։ Որտեղ բոլորս էլ աղոթում ենք, բայց Աստված ընդունում է այն աղոթքը, որը սրտից էր գալիս, այնպես ինչպես Աբելին ընդունվեց, երբ լավագույնն եղավ, սրտի լավագույն ջերմությամբ արձակված աղոթք եղավ։ Հետոբար կուզենամ, կմաղթեմ, որ մշտական աղոթական վիճակը անկեղծ ջերմ, Աստծո հետ մտերիմ վիճակի հայր և որդի հարաբերությունից բխող աղոթք լինի։ Եվ դրա մեջ աճեցնի մեզ, որովհետև հայտնի խոսքը կա, աղոթքով մենք Աստծո կամքը չէ, որ փոխում ենք, այլ փոխում ենք մենք ներս մեզ։ Աստված միշտ նույնն է։ Այդ աղոթքով մենք մտերմանում ենք Աստծո հետ, ավելի ենք իրեն զգում և կամաց-կամաց աստիճանաբար մենք մեկ էլ տեսնում ենք, որ ավելի տարբեր ենք, քան էինք այդ աղոթքի արդյունքում, Աստծո հետ հարաբերության արդյունքում։ Դու այս ուխտագնացություններն էլ, հա, ներքին հոգևոր հեղափոխող իրադարձություններ դառնան մեր կյանքում, որպես իրոք ասենք, մենք քո ուխտին հավատարիմ զավակներ ենք, Տեր, փառք ամեն բանի, ամեն մի խնամքի համար, որ մեր նկատմամբ արեցիր։ Օրհնյալ լինեք Աստծո Սուրբ Հոգու շնորհներով, աղոթյան գնաք և Տեր մեր Հիսուս Քրիստոս միշտ ձեզ հետ լինի։ Ամեն։